դեր ժամանակ կա, թող քննեն պատգամարմինները, իրավապամարմինները, եթե կլինեն նման մարտիկ, իրոք դեպքեր, որտեղ կլինեն խախտումներ, ապա ես ասել եմ ինքան անգամ դրանք արչի ծառայություն են մատուցել իշխանություններին եւ անպայման օրենքի շրջանակներում անպայման կկրեն պատասխանատվություն։ Նախնական տվյալներով 62-63% ասել են նաեւ մեր քաղաքացիների, իսկ դա 1000-5000, 10000 ձայնի տարբերություն չէ։ Ուղղակի սպասենք, եթե կլեն դիմոկ բողոքներ, կբացվեն տեղամասեր, կստուգվեն եւ պատկան բոլոր մարմինները, համոզված եմ օրենքի շրջանակներում ամեն ինչ կանեն։ Գյումրին ասել է ոչ։ Ասել են ոչ։ Մենք իրենց կարծիքի հետ համաձայն ենք, ուրիշ ոչ մի բան ես չունեմ ասելու։ Ես համոզված եմ, որ 17-18 թվականին ամբողջապես կավարտվի եւ ինքներդ եք տեսնում, որ լայնածավալ աշխատանք է կատարվում ես Գյումրի քաղաքի համար։ Վերջին 10 եւ ավել տարում վթարային ու վթարախտանք շենքերի համար որևէ գումար չի տրամադրվում, ու քննակեցված են բոլորը, տեղյակ եք կարծում։ Գումարները տրամադրվում են, շարունակական բնույթ է կրում, ուղղակի դա հնարավոր չէ, որ մեկ անգամից ամբողջ խնդիրները լուծենք, բայց որ ակնհայտ Գյումրու համար խնդիրները լուծելով գնում ենք առաջ, դա փաստ է։ 3 կատարվեց աննախադեպ պետական հանցագործություն, ահապեկչություն է այս ժողովրդի դեմ եւ պետական հեղաշրջման փորձ։ Դա ես տեսա իմ աչքի վրա, հասկացի 2.5 տարի առաջ, երբ մարդը եկավ Գյումրի, սպառնաց, որ պիտի խփե ինչ-որ մի բան, եւ գյումրեցին իր պատասխանը տվեց, խփելով չէ, արհամարելով չէ, փող ունենալով, զենք ունենալով չէ։ Եթե մենք պիտի դառնանք հայաստանյան գործոն լիդեր դարաձաշրջանում եւ աշխարհում, մշակութային, գիտական, տեխնոլոգիական անվտանգության հարցերում, մենք մեր դունը կարգի պիտի հրավիրենք։ Իսկ 3 ուղղակի ախտանիշ էր, դիագնոզ էր, թե ուր ենք հասել մեր երկրում, երբ մենք ունենք հրաշալի հայրենիք, հրաշալի ժողովուրդ, եւ մեր ժողովրդից 10000-ավոր քաղաքացիներին բերում են մեղսակցության, հպարտության աղբյուր հանդիսացող զինվորներին, ուսուցիչներին, դնորեններին, Սերսաքսյան, Հովիկ Աբրամյան, Լիսկա Սուրեն Աբրամյան, Դագավին Ձեր մարզբետի մասին բան չեմ կարող ասել, բայց այն մարզբետները, քաղաքապետները, պաշտոնյաները, ովքեր խեղեցին հայ ժողովրդի ձայնը, ովքեր հեկնեցին մեր ժողովուրդը քաղաքացու ազատ սահմանադրական ձայնը, իրենք հրաժարական պիտի տան եւ ամեն մեկ իր չափով պիտի Նոր Հայաստանի անկախ դատարանի առաջ պատասխան տա։ Եվ ես վստահ եմ, որ կլինենք Գյումրիում, Վանաձորում, բոլոր այն քաղաքներում, որտեղ ժողովուրդը կարողացա դիմադրել, ասել, որ ոչ, սա ձեր գուսակցապետական քաղաքը եւ երկիրը չէ, սա Հայաստանի Հանրապետությունը։ Գուսակցաբերությունը հոգեվարքի մեջ է։ Որևէ խնդիր չի կարող լինել, եւ ասեմ, որ ցածր կամ բարձր ցուցանիշը դա որևէ ազդեցություն չի կարող ունենալ։ Դերեկ նույնիսկ ասեցի, երբ որ քվեարկում է, որ գնացեք, հարգելի գյումրեցիներ, ակտիվ մասնակցություն ունեցեք, եւ իրենք ունեցան, ասեմ, նմանատիպ ակտիվ մասնակցություն, 41000-ից ավել մասնակցություն, ճիշտն ասած, քաղաքապետի ընտրության ժամանակ էր եղել, որ գիտեք, որ 79 ավագանիներ կային։ Ինքնաբուխ բնակցությունը գնաց եւ ասենք ինչու՞ չէ, ոչ, ասեց իրա կարծիքներ։ Հիմա այդպեսին է եւ մենք որևէ ասենք խնդիր չունենք դրա հետ կապված, որտեղ դա բոլորիս հետ կապված, ամեն մարդ ունի իր քվեն եւ իր փակ գաղտնի քվեարկությամբ ինքը իր քվեարկությունը կատարեց։ Ինչ կան եղվել օրինակ